Այսօրվա դասախոսությունը կոչվում է Ինչ է արվեստը։ Հա, սակայն մենք ունենք երկու թեմա ևս, որ փորձեմ ես այսպես ուզում եմ լեկցիան լինի պրոբլեմային, եւ ասենք թե երկրորդ անգամ կուզենայի բացատրել, թե օրինակ ինչ կապ գոյությունի խաշի եւ արմենչիկի մեջ։ Հա, այսինքն խոսքը գնում է ճաշակի, ուրեմն բանի մասին, խնդրի մասին, արվեստում, ավելի շուտ արվեստի սոցիոլոգիայում։ Առաջին իհարկե կլինի, թե ինչու, այսինքն ինչ են մտածում մարդիկ արվեստի մասին, որովհետև արվեստի մասին, թե ինչ է արվեստը, եւ վերջին մասը մի քիչ ավելի գործնական կլինի, ինքը պայմանակարարում կոչվում է ինչպես նայել նկարը։ Այսինքն մենք կարդանք այդ խորհուրդները եւ հետո փորձենք նկարին նայել, նկարին։ Ուրեմն սկսեցինք 50-ական 60-ական թվականներին ամերիկյան արվեստի փիլիսոփայությունում բուրըն վեճեր էին դեր ունենում։ Ինչու հենց ամերիկյան փիլիսոփայությունում էին դեր ունենում այդ բուրըն վեճերը, պայմանավորված է նրանով, որ 50-ական թվականներին Ամերիկայի Միացյալ Նահանգները աշխարհի ամենաառաջադեմ երկիրներ, կարելի ասել, արվեստի ժամանակակից արվեստի ասպարեզ։ Եվ իհարկե ասենք, գիտեք, որ ասենք 60-ական թվականներին գերիշխողը դա բաններ, աբստրակտ արվեստներ, հետո պոպ արտը եւ նեոդադան եւ այլն, հետո կոնցեպտուալ արվեստը եւ այլն։ Այսինքն տեսնում ենք, որ եթե առնակ 30-ական 40-ականներին միջև երկրորդ համաշխարհային պատերազմը, կարելի ասել ամերիկյան հասարակությունը շատ պահպանողական ճաշակներ ուներ, ապա ուրեմն երկրորդ համաշխարհայինից հետո, զգալով որ իրանք ինչ գերհզոր պետություն են եւ այլն, ողջ մարդկության առաջնորդն են, ազատության դրոշակակիր եւ այլն եւ այլն, ուրեմն այդ ամեն ինչը որոշակի հիմնավորում էր հարկավոր։ Հիմա ես կուզենայի բան անել, նայեցի Վիկիպեդիայի թևոն, որն է ուրեմն արվեստ հասարակական գիտության ձև, ստեղծագործ աշխատանքի օգեւոր մշակույթի տեսակ, իրականության բան։ Ուրեմն կա ուրիշ սահմանում, ուրեմն այստեղ երևի հայերը փորձել են բան անել, ամերիկյան Վիկիպեդիան թարգմանել, որտեղ այնտեղ կա արվեստ եւ կա դե արտ, արվեստներ։ Ուրեմն սա արվեստներ կոչեցյալներ, իսկ ինքը բուն անգլերեն Վիկիպեդիայի բանը, սահմանումը սա է, մոտրապես ինքը թարգմանում է տեսողական, լսողական կամ կատարողական արտեֆակտեր արվեստի գործերստեղծելու, հեղինակի երևակայության, կոնցեպտուալ գաղափարներ կամ տեխնիկական հմտություն արտահայտող մարդկային գործունեության բազմազան շարք է, որի հիմնական նպատակն է գնահատել նրանց գեղեցկությունը կամ ուզական ուղին։ Հա, ուրեմն հիմա այս անցնենք, ինչով պետք է զբաղվի, օրինակ ասենք խնդիրներ կան, որոնք կապված են ստեղծագործական պրոցեսի հետ, չէ՞, օրինակ ասենք թե ոնց է, որ մարդ արվեստի ստեղծագործությունը ստեղծում։ Երկրորդը, ի՞նչ բան ընդհանրապես արվեստի ստեղծագործություն, ինչու օրինակ ասենք սա արվեստի ստեղծագործություն, սա արվեստի ստեղծագործություն չի։ Նու իհարկե հանդիսատեսը, սա իհարկե արվեստի ընկալման կամ ճաշակի հարցերն են եւ այլն, եւ ընդհանրապես կարելի ասել, որ այդ ինչ բանա արվեստի աշխարհը։ Ուրեմն նախ վարած մենք պետք է հասկանանք, որ երբեր, ուրեմն երկրորդ համաշխարհայինից հետո, երբ սկսեց ցարը պատերազմը, ուրեմն նախկինում գերմանացի, իսկ այժմ ամերիկյան քաղաքացի Կարլ Պոպերը ուրեմն գրեց մի շատ հայտնի գիրք, որը կոչվում է «Բաց հասարակությունը եւ նրա թշնամիները», որտեղ հիմնականում իհարկե քննադատվում էր էսենցիալիզմը, որն ակնկալում էր Պլատոնի անվան հետ։ Ընդհանրապես Կարլ Պոպերը կարելի ասել, թե ասենք ինչ քաղաքական տիպի փիլիսոփա էր, ինքը զբաղվում էր գիտության մեթոդաբանությամբ,
Այսինքն նա ուզում էր հասկանալ ոնց է որոշվում գիտության մեջ ինչ է ճշմարտություն, ինչ սուտ։ Ինչ է սուտ։ Եվ ուրեմն ես առնումով ինքը պաստորեն այդ ճանաչողությունը երկու մեծ խմբի բաժանեց, այսինքն այդ մեթոդները։ Մեկ ինք անվանեց, ասենք թե մեթոդոլոգիական էսենցիալիզմ, եւ որ ինչպես Պլատոնի մոտը մարդը ուզում է հասկանալ, ասենք թե ճշմարտությունը, այսինքն օրինակ ասենք թե չէ, եթե ծանոթ եք իրեն, ինքը ասում է ինչն է ճշմարիտ արվեստ, ինչն է կեղծ եւ այլն, այսինքն Պլատոնը փիլիսոփայական խնդիրը անում էր, որ իրերի իսկական բնությունը, էությունը հասկանալը եւ այլն։ Եվ ինքը Կարլ Պոպերը այսպես կոչված անալիտիկ փիլիսոփայության ուրեմն ներկայացուցիչը։ Ինչ բանն է նոմինալիզմը։ Նախ եւ առաջ գիտեք նոմինալիզմի ինչ բանը։ Հա, ուրեմն տեսեք, դա շատ լուրջ խնդիր է, որը ծագել է սխոլաստիկայի ժամանակ։ Սխոլաստիկայի ժամանակը ծագել, այնտեղ մարդիկ բաժանվեցին փիլիսոփաներ, սխոլաստիկ փիլիսոփաներ երկու մասի։ Մի մասը դա ռեալիստներն էին, այսպես կոչված, որոնք ասում էին, որ ընդհանուր հասկացողությունները իսկապես գոյություն ունեն։ Եվ նոմինալիստները, որոնք ասում են, որ ընդհանուր հասկացողությունները, օրինակ ինչ ընդհանուր հասկացողություն գիտեք, արվեստ, ժողովուրդ, հայրենիք, դեմոկրատիա, դրանք պարզապես բառեր, նրանք չի անպատասխանում։ Եվ այդ առումով գոյություն են միայն անհատ գոյություններ, այլ ոչ թե բաներ։ Ուրեմն ես Պոպերը տալիս է այդ սահմանումը, եւ որը ասենք ընդհանուր այն ժամանակ ամերիկյան ողջ անալիտիկ փիլիսոփայության համար ձգտում է ոչ թե ճանաչել, թե ինչն է իսկապես իրը եւ որն է նրա ճշմարիտ բնությունը, այլ նկարագրել, թե ինչպես իրը իրեն պահում տարբեր հանգամանքներով, մասնավորապես պարզել, թե այդ պահվածքը ինչ օրինաչափություններ ունի։ Այսինքն դու այստեղ ինքը խոսում այն մասին, որ իրերի բնությունը կամ էությունը, չէ՞, էսենցիա, բան, անճանաչելի է։ Ուրեմն մյուսը դա Վիտգենշտայնն է, այդ իր ուժ Վիտգենշտայնի տեսությունը լեզվական խաղերի մասին եւ բանների մասին, երբ որ դա կարևոր է, չէ՞, որպեսզի հասկանա։ Ունեք ի՞նչ բանը խաղը, ով կարող է խաղի սահմանումը տալ։ Վերջում, որ մենք նայում ենք, թե ինչքան բազմազան է այդ խաղերը, ճիշտ է։ Հա, մենք հասկանում ենք, որ օրինակ դժվար թե ինչ որ ընդհանուր հայտարարիք է։ Բայց մենք գիտենք, որ օրինակ ասենք կա 10 խաղ, հետո մենք նստում ենք, քննարկում ենք, այ օրինակ շախմատը դա խաղ է թե չէ, չէ՞։ Հա, հետո գալիս է մի նոր ուրիշ բան, ասենք, չգիտեմ, կոմպյուտերային խաղերը, կոմպյուտերային խաղերը հարկավոր է մտցնել խաղերի մեջ եւ այլն։ Այսինքն մենք միշտ ասենք փոփոխում ենք այդ բազմությունը, չէ՞, որի անունը դրել ենք խաղ։ Եվ այս առումով ուրեմն ձևավորվեցին, կարելի ասել, երկու մեծ այդ տեսական հիմքի վրա երկու մեծ մոտեցումներ։ Մի մոտեցումը ուրեմն դա կոչվում է հակաէսենցիալիզմ, որ դուք հասկացաք։ Եվ գիտեք, ոնց է կոչվում արվեստի փիլիսոփայություն, սովորաբար ասում են, որ արվեստի փիլիսոփայությունը էսթետիկան է։ Եվ այն ժամանակ գրվեցին բազմաթիվ հոդվածներ, օրինակ Պոզի արվեստի ստեղծագործության սահմանման խնդիրը, չէ՞, այդ հետազոտությունը։ Ուրեմն եւ ինքը հարց է տալիս, ինչու է դժվար տալ արվեստի սահմանումը։ Եվ ինքը վերում է օրինակ գրքի օրինակը, ոնց երեխային բացատրել, թե ինչ բանա գիրքը։ Օրինակ պարզ է, որ օրինակ գրքերը շատ տարբեր են լինում չափսերով, ձևերով եւ այլն, եւ այլն, հաստությամբ եւ այլն։ Եվ բայց երեխային բացատրելու համար մենք ցույց ենք տալիս, այս սա գիրքը։ Եվ ինքը արդեն
պետք է որոշվի։ Նույնն էլ որ մենք մեզ հարց են տալի, թե ինչ բանն է արվեստի ստեղծագործություն, մենք պետք է բերենք այդպեսի տիպական օրինակ։ Տիպական օրինակը բանը արվեստի ստեղծագործություն որն է, գեղանկարը, ճիշտ է, ուտեղ առաջին է դա է գալի, ոչ թե քանդակը կամ չգիտեմ ինստալյացիան կամ վիդեոն։ Ուրեմն առաջին եւ այդ տիպական օրինակով մենք տեսնում ենք, թե ինչ հատկություններ ունի գեղանկարը։ Առաջին ինքը գիտակցորեն ստեղծված է, կամ ոնց որ ասում են, արտեֆակտի անմիջապես։ Երկրորդ, արվեստի ստեղծագործությունը, ոնց ասեմ ձեզ, դա ինչ որ դուք նստում եք ձեր տանը և սկսում եք նկարել, պարզ է, որ ինքը հատուկ նպատակով, որ այն հայտվի ինչ-որ որոշակի տեղում, որ մարդիկ նայեն և գնահատեն այդ նկարը, դա կլինի ցուցահանդես, դա կլինի կատալոգ, կլինի ուրիշ տեղ։ Երկրորդ, երբ որ դու օրինակ ասենք մարդիկ իրանք տեսել են, ես էլ շատ կարևոր, որովհետև օրինակ ասենք դուք կարող եք ասենք մի սերիալ նայել, չէ, ձեր հաճույքի համար, բայց ձեզ պետք չեն քննարկել, պրինցիպը ասենք, թե ոնց են ասում, երբ ավարտեց սերիալ, այն ժամանակ էլ ավարտեց, արդեն դուք բան եք անում, ձեր մտածողությունը չէ, անցնում է հաջորդ սերիալին արդեն, հա, բայց եթե դուք նայել եք, չէ, նայել եք, ոչ բոլոր սերիալներն են ձեզ, կան սերիալներ, որոնք օրինակ հարյուրավոր մեկնաբանություններ ունեն, կան որ ասենք ընդհանրապես ոչ միատ չունեն, հա, չնայած թե ինչի մասին են վիճում, օրինակ ասենք ես որ ռուսականներն եմ նայում, սովորաբար ուկրաինացիներն ու ռուսները իրար հետ կռվում են, այսինքն սերիալը մոռանում են, իրար հետ կռվում են, լավ, հետ էլ բանը, երկրորդ, մյուսը, որ շատ կարևոր է, որ այն գնահատվում է և ուսումնասիրվում, ու ասենք մարդն ասում է կոլորիտը, կոմպոզիցիան և այլն, հինգերորդը, ինքը ունի թեմա, ասենք դիմանկարը, թե պեյզաժ և այլն, ուրեմն այսպիսով մենք ստանում ենք, որ եթե օրինակ ասենք թե ինչ-որ արվեստի գործ ունես բոլոր հատկությունները, նրանք կարելի արվեստի ստեղծագործություն համարել, բայց ինչ անել ուրիշ ստեղծագործությունների հետ, որ չունեն այս հատկությունը, այսինքն սա բավարար չափանիշը, բայց ոչ անհրաժեշտ։ Նախ և առաջ ինքը արվեստի բառը շատ բանն է, էլի սեմանտիկորեն բազմազան է, չէ, օրինակ ասենք թե նկարչական արվեստ, երաժշտական արվեստ, բանաստեղծական արվեստ և այլն, կամ ասենք թե կարող ենք օգտագործել արվեստ բառը ասելու, որ օրինակ ասենք թե տորտ արվեստի գործը տիպը տա, այսինքն մարդը ասել է տորտ պատրաստելու մեջ, ուրեմն կատարելության, ուրեմն կարճ ասած արվեստը բավականին, ուրեմն, բայց ուրեմն նախ և առաջ Մորիս Վեյցը տեսության դերը էսթետիկայում, նորից ասենք թե այդ վիճաբանության մեջ է, և ինքը նախ և առաջ քննարկում է բազմաթիվ սահմանումներ, չգիտեմ, ծանոթ եք Տոլստոյի ասենք սահմանմանը, կամ ասենք Դյուի սահմանմանը, կամ Կրոչեի և այլն, ուրեմն ինքը տարբեր սահմանումներ է անում, և եզրակացությունը գալիս, որ արվեստի ինչ է արվեստը, դա սխալ հարց է, այդ պետք է լինի, թե ինչ տեսակի հասկացողությունն է արվեստը հանդիսանում, ուրեմն, և այս առումով ինքը ենվում է, հիշում եք, Վիտգենշտայնի տեսության վրա, ընտանեկան նմանություն, օրինակ ինչ անշնակում ընտանեկը, տեսեք, չէ, օրինակ ասենք հիմա խառնամուսնություններ շատ կան, և այլն և այլն, այսինքն քույր ու եղբայրներ իրար բոլորովին կարող են նման չլինել, չէ, բայց ասենք գենետիկորեն կապված է, բայց ընդեղ կա ասենք հորողբոր աղջիկ, չգիտեմ, և այլն, ասենք կարող են լինել նաև տարբեր ռասաների, այս կոմ մենքում,
Այ ինձ դարը, որ օրինակ ինքը ասում է, որ ոչ թե ընդհանուր հատկությամբ, այլ ոնց ասեմ քեզ, էլի ոնց որ գյուղերում նստում են ու պարզում են, թե օրինակ ասենք, թե ինչ ազգակից են իրար, ու ասենք 7 պորտ մանգալով իրար գտնում են, որ ասենք բան են, ազգականներ են հանդիսանում. Սովորաբար հասկացությունները այդ ձևով են ուրեմն ձևավորվում. Ուրեմն մենք խոսեցինք հիմնականում մի երևույթի մասին, որը մենք անվանեցինք ինչ, ուրեմն հակաէսենցիալիզմ, ինչու, որովհետև օրինակ ասենք, դա շատ կարևոր է, ոչ միայն արվեստը հասկանալու համար, թե ինչ է արվեստը, օրինակ ասենք, թե հասկանալու համար, թե ազգը ինչ բան է, ճիշտ է, օրինակ ասենք, դու գիտեք, որ հայերը ծագում են շումերներից, եւ մենք գոյություն ունենք ասենք, թե չգիտեմ, ոմանք 10,000 են ասում, ոմանք 50,000 են ասում եւ այլ, այս սա կոչվում է էսենցիալիզմ, որտե պարզվում է ասենք, թե Տիգրան Մեծից մինչև բան Նիկոլ Փաշինյան, այդ ժողովուրդը ոչ մի փոփոխություն չի կրել, պարզապես ասենք, թե շորերն փոխել կամ գխարքի ձևն է փոխել եւ այլն եւ այլն, ուրիշ կոշիկ ապրում, բայց նույն մարդն է, հասկանալի, որովհետեւ մենք հայ ենք, մենք ունենք էություն, որ հազարամյակների միջոցով գալիս է, հիմա թե ինչու, եւ հակաէսենցիալիզմը հենց այդպիսի կարևոր նշանակություն ունի ամեն մի բնակավարում հասկանալու համար, որ օրինակ ասենք, թե ազգը ինչպես արվեստը, այսինքն ազգերն էլ արվեստի ստեղծագործություն, նույն եթե նկատի ունենք, որ մարդիկ են ազգը ստեղծում, հա, ինքն էլ ստեղծագործություն, ուրեմն ինքը անընդհատ փոփոխվող է, անընդհատ արվեստի նման, եւ այդ առումով իհարկե ասենք, թե ոնց են ասում, շատ հետաքրքիր էր բանն էլի ասենք, գեղանկարիչների, ֆիգուրատիվ գեղանկարիչների ատելությունը աբստրակցիոնիստների հանդեպ 80-ականների սկզբում, հրեսի նկարչությունը, տղամարդ ցեղի նկարքին բան նկարի եւ այլն, այսինքն իրաց համար էդ էր գեղանկարն էր արվեստի վերջին ուրեմն սահմանը, ա ուրեմն նախև առաջ շատ կարևոր ուրեմն արվեստի փիլիսոփա Գյորդիկի, Գյորդիկի ինստիտուցիոնալիզմը շատ հեղինակավոր է նաև այժմ, դրա համար բան կանենք, ա օրինակ նա ասում է, որ արվեստ բառը մենք կարող ենք օգտագործել նաև բնական օբյեկտների մասին, օրինակ ասենք ինչ գեղեցիկ պեյզաժը, ճիշտ է, բնանկարը, սա մենք օգտագործում ենք արվեստը գնահատող իմաստով, այսինքն մենք ոչ թե նկատում ենք, որ դա արվեստ է, այլ վերցրեցինք պեյզաժը, համատեցինք արվեստի ստեղծագործության հետ, հա, ուրեմն ուրեմն եւ այս առումով ինքը իր առաջին ուրեմն բանը սահմանումը որ տալիս է, դա այնտեղ որ արվեստի ստեղծագործությունը պետք է արտեֆակտ լինի, գիտեք ինչ բան արտեֆակտը, մարդու կողմից ստեղծված, բայց հենց այստեղ որ օրինակ ասենք, թե մենք գալիս ենք եւ արդեն չգիտենք, թե ինչ ասեցինք, այսինքն ինչ նշանակում մարդու կողմից ստեղծված, հա, առաջին ուրեմն հատկություն, չէ, դա արտեֆակտ լինել, երկրորդ social property of art, եւ ինչ հատկություն է դա, որ արվեստի գործը չի երևում, նու օրինակ բացատրեմ ձեզ, որ օրինակ ասենք, երբ որ դուք տեսնում եք արվեստի գործ, դուք հասկանեք, որ այնտեղ նկարված է ծառ, բայց այնտեղ էլի մի բան կա բացի ծառից, ու դուք զգում եք անպայման, այսինքն այն ինչ որ դուք տեսնում եք, դա ամբողջը չի, կամ մի բան, որը ցուցադրված չի, ու քանի որ ցուցադրված չի, դուք պետք է էսթետիկական զգացում ունենաք, որ այդ անտեսանելին, անհասկանալին զգաք, դա իհարկե ասենք, թե վերաբերում է ուրիշ արվեստներին, ասենք պոեզիայի, ճիշտ է, որոնք բան չի, եւ այլն,
Հարկա։ Այո։ Ալեգորի, ալեգորիայի։ Չէ, ես կասեի մի քիչ ինքը ուրիշ է։ Նու նախ առաջ ոնց վարձատրեմ ձեզ։ Դուք Միքելանջելոյի հետ բանը հիշում եք, Մոսեսը հիշում եք։ Ինքը ցուցադրվում է բանում, այս հռոմում է ցուցադրվում, ճիշտ է, այնտեղ է դրված։ Երբ որ դուք մտնում եք, չէ, ասենք հռոմ, այդ եկեղեցին, տեսնում եք, որ ասենք տուրիստների մի մասը նայում է Միքելանջելոյի այդ ճգնաղ գործին, տուրիստների երկրորդ կողմը հակառակ ուղղությամբ է նայում։ Կարեք ասեք, ինչին են նայում։ Ընդեղի բան է, մյուս կողմում երկաթի ժանգոտած կտորներ, որոնք, բայց այդ ժանգոտած կտորներով Պետրոս առաքյալին տարել են։ Հիմա դու կարող ես ասել, կնես, նայեք ես սիրուն գործին, ինչ եք երկաթի կտորների նայում։ Նույն ձևով կարելի ասել, որ կրոն հետ այդ զուգահեռությունը շատ կարևոր է, որովհետև որ ոնց են ասում, դա ասում են արվեստի գործ, պետք է անպայման աուրա ունենա, լուսապսակ։ Հասկանում եք, ոնց որ օրինակ կրոնական գործերը ունեն իրենց, չէ, հատկությունը։ Այդ դու զգում ես, որ այդ երկաթները սրբազան իմաստ ունեն։ Հա, ոնց որ օրինակ Գեղարդը եւ այլն։ Լավ, հասկանալի է, թե ինչի մասին է խոսքը։ Այդ կոչվում է աուրա։ Լավ, բայց հետաքրքիր բառը, արվեստի գործը ցուցադրվում է, բայց ամեն ինչ չի ցուցադրվում։ Հա, դուք դա լավ ու ամեն բան չեք ասի ձեր ընկերոջը, մի բան գաղտնիքներ պետք է ունենաք, թե չէ։ Այո, հա, իհարկե, եթե գիտեք, օրինակ ասենք, թե բանն է, չէ, ասենք, չգիտեմ, այդ դասական այդ քաղաքականության մեջ, ասենք 19-րդ դարի, միշտ խոսում այն մասին, որ կնոջ մեջ ինչ-որ գաղտնիք կա, հա, իրականում ոչ թե գաղտնիք կա, այլ ընդհանրապես լյովին անհասկանալի էական հանդիսանում կա, ասենք այդպես, հա, մի տեսակ բանն է, հա, ուրեմն այսպես, հա, հիմա կներեք ասենք Արթուր Դանտոն, էլի շատրափելի սոփա ամերիկյան արվեստի աշխարհ, պատմվածքում գրում է, արվեստը կարիք ունի մի այնպիսի բանի, որը աչքը չի կարող հայտնաբերել։ Գեղարվեստական տեսության ընդունորդում արվեստի պատմության իմացություններում, այսինքն գեղարվեստական աշխարհում։ Հարց այնն է, որ ոնց որ օրինակ ասենք այս սրբազան իրը գոյություն ունի կրոնի աշխարհում, ճիշտ է, եկեղեցում մեջ, այնպես էլ բան, ինքը այդ արվեստի ստեղծագործությունը աուրան ձեռքաբերում արվեստի աշխարհի միջոցով։ Գիտեք այդ նշանավոր օրինակը, չէ, այդ Չորանոցը Դյուշանին, որ բերեց դրեց, չնայած ավելի շատ ունիտազի մասին խոսում, չգիտես ինչի, բոլորը դա այնով են հիացած, հա, բայց Չորանոցը կարծեմ ավելի շուտ է եղել, հա, Չորանոցը բերում դնում է, իհարկե ինքը չունի աուրա բանը, բայց հենց որ ինքը հայտնվեց, ասենք, ցուցահանդեսի տարածքում եւ մարդիկ զարմացան, իհարկե այնտեղ հաճելի ոչ մի բան չկա, ոչ մի, ասենք, այդպես էսթետիկական հաճույք ոչ մի Չորանոց մարդուն չի կարող պատճառել, բայց այնուամենայնիվ ինքը ունի աուրա, ինքը արվեստի գործ է։ Կարճ ասած, ոնց որ գնում են թանգարաններում, նետրոգը չդիպչել, այդ չդիպչել են դրա համար, այլ ձերքերը թերու արվեստի գործերից։ Ուրեմն, այստեղ եկեք հասկանանք, թե ովքեր են մտնում արվեստի աշխարհի մեջ։ Նու արվեստի աշխարհի մեջ մտնում են արվեստագետները, արվեստի քննադատները, էլով են մտնում։ Ներեք,
ովքեր որ նկարներ են առնում, այսինքն կոլեկցիոներները, թանգարանները ու թանգարանային աշխատողները, ակադեմիաները եւ ուրիշ գեղարվեստական ուսումնական հաստատությունները եւ այլն։ Այսինքն այդ բոլոր ինստիտուցիաները, սոցիալական խմբերը, որոնք մտնում են եւ որոնք կոլեկտիվ ձևով ձևավորում են արվեստի աշխարհը։ Այսինքն դեռ չես կարող որը մեկին ասենք ասել դու կարևոր չես։ Հասկանում ես, որտեղ նկար չի նայում արվեստի, արվեստաբան նկարին չի նայում։ Արվեստաբան նկարին նայում է, երբ որ Հա։ Ուզում ասեմ, կարևորը այն առնում, որ արվեստասերները գալիս են ու բան են առնում։ Նայում են ու հուզվում են, այստեղ մի հատ ժամանակակից բան, արվեստի քննադատի մասին խոսենք, շատ լավ գիրք է գրել, արվեստը եւ արցունքները։ Եվ ինքը ասում է, բան, ասեմ, այդ թեման շատ կարևոր է, հա։ Ուրեմն ինչ է, նախ եւ առաջ արվեստի աշխարհը գոյություն ունի։ Վերցնում ենք մի ինչ-որ բան, չէ՞, ասենք սա, ես բերում տնում եմ արվեստի աշխարհի ներսում եւ ասում, գիտեք, սա արվեստի ստեղծագործության տեխնացույցը հանդիսանում, ո՞նց է դա արեց Դյուշանը իր բաններում։ Հա, այո, եկեք քննարկենք, սա արվեստի գործ է թե չէ։ Հիմա ասենք թե մարդն ասում, սա արվեստի գործ չի, այսինքն մենք ներժում ենք, որ սա արվեստի գործի տեխնացույց է, որտեղ գիտեք ինչ տեխնացու, բայց օրինակ ասենք մինչ որ մեկը կարա վերցնի Ապոլիների նման, ասի որ Մոնալիզան դա արվեստի գործ չէ, հարկավոր իրեն վարի տալ, հա, եթե հիշում եք, դա փորձ արել էր, բայց բռնվեց ոնց որտեղ, հա, ուրեմն ո՞նց եք դուք անում, որ օրինակ արվեստի, ասենք գեղանկարը ներկայացնում եք որպես բան, տեխնացու, արվեստի գործի տեխնացու, բանի միջոցով, ցուցահանդեսի միջոցով օրինակ, հետո մենք խոսենք, որ սա շատ կարևոր է, որ ցուցահանդեսում, ասենք այդ ցուցադրվի ցուցահանդեսում, դա նշանակում է, որ գոյություն ունի մի փոքր խումբ մարդկանց, չէ, մի փոքր սոցիալական խումբ, որի մեջ մտնում են, ասենք, այդ ցուցասրահի տնօրենը, ցուցասրահի արվեստաբանը, էլի ասենք մի շարք արվեստագետներ եւ այլն, ասել են, այս գործը լավ գործ է, կարաս ցուցադրես։ Եվ սա շատ հետաքրքիր, սա կոչվում ինստիտուցիոնալիզմ են իմաստով, որ ոնց են ասում, այս մեխանիզմը ինստիտուցիայի միջոցով, որ մենք ճանաչում ենք, թե ինչ բան է ստեղծագործություն, այդ հնդրամար ինք կոչվում են ինստիտուցիոնալ ձևերում։ Ուրնեք ասենք, թե բանը, հիմա տեխնացուին ներկայացնում է արվեստագետը, բայց ոչ մի, որտեղ արվեստագետ կարող ասել, սա իմ գեղանկարն է, բայց ոչ այդպես, էլի, կարող ներկայացնի օրինակ արվեստի պատմաբանը, հա, օրինակ կարող եք վերել, օրինակ խաչքարը, որտեղ մարդիկ, որոնք խաչքար են սարքել, չէին մտածել, որ դա արվեստի գործ է, դա ռեստավրական արտադրությունն է եղել, հանկարծ դիտիլա մի արվեստաբան ասել, այսինչ չքնաղ խաչքար է, եւ վերջ, արդեն ինքը դարձավ արվեստի տեխնատուր, արվեստի ստեղծագործություն, իր տեսությունն է, գնահատականը ապրումների մի տեսակը, այսինքն եթե դու գնահատում ես այդ գործը, դա չի նշանակում, որ դու հուզվեցիք, դա չի նշանակում, որ դու հիացար, այսինքն գնահատելը էլի ապրումների մի տեսակը, այսինքն դու կարող ձեր դուրը չգա, բայց դու գնահատում եք այն, ուրեմն այս իր առաջին, այդպես ասենք, ակսիոմը, երկրորդը, գնահատական տեխնացու կարող է շնորհի համապատասխան լիազորություն ունեցող անհատական արմենի, ուրեմն մի կարող ենք վերել, չէ, ինչ-որ փայտի կտոր դնել ցուցասրահում, ինքը բնական օբյեկտ է, բայց կարելի է իրան շնորհել արտեֆակտի տեխնացու։
Անդեղ միայն գիտությունների տիպնածու են, կարծեսա դոկտորներ չկա երևի դիգիտեսության մեջ, հա։ Եվ հետևաբար ասենք, տեսեք, Խաչքարը դուրս է բերում իրակրոնական չէ, գործառույթից, եւ արդեն ինքը բերում է թանգարան, եւ ինքը արդեն ձեռքաբերում մեկ ուրիշ նոր գործառույթ, հա, հա։ Եվ իհարկե ասենք, դեկին հիացած է, որ ինքը դեռ շատ սրամիտ, ուրեմն մարդ է հանդիսանում, հա, եւ ասում եմ, տեսեք, ես ինչ հրաշալի տեսություն ունեմ, ուրեմն, որն այդ, նախևառաջ ես չեմ փորձում արվեստի ըմբռնումը դարձնել արվեստի սահմանում, երկրորդ, ինքը պարզ է եւ հասկանալի է, եւ այդ պարզությունը գալիս է նրանից, ունենք համապատասխանում սոցիալական իրականությանը, այն չունի մետաֆիզիկական ենթադրություններ, օրինակ ասենք, ինքը մի հատ շատ կոնկրետ փիլիսոփայի է ասենք բանանում, որ օրինակ գոյություն իրական աշխարհ, բայց օրինակ դեպի աշխարհը դա հնարավոր աշխարհը, կամ հասկացեք, այսինքն ինքը իրական չէ, չէ, ասում իրական է, հա, նաք այդպիսին ասենք Նելսոն Գուդմենի տեսությունը, տես անալիտիկ փիլիսոփա կարելի շատ է սիրում գրել արվեստի մասին, ով չի սիրում, նաք ես էլ, ես ուզում եմ ասել, խոսքը գնում է 50-ականներին, երբ որ հակա էսենցիալիզմը փորձեց հիմնավորել հետևյալը, որ օրինակ ասենք, հենց որ հայտնվեց կուբիզմը, դու պետք է բանանը, չէ, հայտնվեց n + 1 օբյեկտը, ուրեմն դու պետք է փոխես արվեստի սահմանումը, այդ փոխել նշանակում է ինչ-որ բան դուրս է գալիս, ինչ-որ բան մտնում է եւ այլն եւ այլն, բանանը, հա, ուրեմն նախ եւ առաջ ինքը շատ ընդարձակ է, այսինքն այնտեղ կան խորոշված չի, թե ինչպիսի օբյեկտներ կմտնեն արվեստի աշխարհ, վերջիվերջո մեզնից է կախված, հա, եւ հինգերորդ ան հաշվի առնում անցյալի եւ ներկայի արվեստի պրակտիկաները, ես ձեզ խոստացել եք ժամ հետո միջում, հա, ես էլ եսի կանեմ, կգնամ կծխեմ, կգամ մոտրապես ինչքան եք ուզում որ լինի, հա, 10 րոպե, հա, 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 կարող եք հարցեր տալ, կարող եք բաներ տալ, հերքել, ամենակարևորը հերքել ու վեճել, դուք հիշում եք չէ՞ Դյուշանի երկու գործը, այդ գործը LHOOQ բանը Մոնալիզայի դեմքի վրա, հա, բանը նկարած, սա շատ կարևոր է, Թիմոթի Բինքլին ասում է, որ օրինակ բանը, հա, ուրեմն ինքը Մոնալիզայի նկարի վրա ասենց բեղ մորուքա ավելացրել, եւ ունի էլի մի հատ նկար, արդեն բանը նույն բնօրինակն է, բայց դա գրված է սափրված Մոնալիզա Շևի, հա, այսինքն ոնց են ասում, ինքը երկու անգամ բխծում է օրիգինալը, բայց ինչն է այդ արքել, Թիմոթի Բինքլին ինքը նշում է, որ դու պետք է տեսնեք Մոնալիզայի, ինքը որովհետև օբյեկտ է, բայց ասենք թե ես հատուկ չեմ դրել, էլի ասենք այստեղ ինքը ասում է բանը, Դյուշանի գործը գոյություն ունի նաև նկարագրության մեջ, նկարագրությունը սպառում է, թե ինքը ինչ էր ուզում ասել, որովհետև այնտեղ ոչ ես նայելու հիանաս, թե այդ մուրուկը գեղեցիկ է, թե բեխերը գեղեցիկ են, գործողությունն է կարևոր, որ կարող ես բառերով ասել, հա, ուրեմն այնպես է ասում, եւ ասում Դյուշանի գործը նույնքան էսթետիկան է, որքան մաթեմատիկոսի նկարը հանրահաշիվ դասագրքում, հա, ոչ բանն է, լավ, հա, ինչ է ասում, հա, ուրեմն նախ եւ առաջ այս Թիմոթի Բինքլին շատ ուրեմն էլի ինստիտուցիոնալ հակումներ ունեցող մարդ է, եւ ինքը ասում է, որ անպայման արվեստի գործը պետք է լինի կատալոգում, ինչու համար, որովհետեւ կատալոգի միջոցով, ինչ է նշանակում կատալոգը, սա շատ կարևոր է, ինչով է զբաղված
բանը Հովանես Մարկարյանը ինքը հիմա զբաղվում է որ գրանցում է այս դասախոսությունը այսինքն կատալոգը հիմա մենք ասենք որ դա արխիվացում է հանդիսանում այսինքն ինքը պիտի գրանցվի կատալոգում կլինի թե ասենք վիդեոյի միջոցով չէ մարդիկ ակցիաներ են անում եւ ինքը գրանցվում է եւ այդ առումով որ նա ոնց որ ակցիան է գրանցում այնպես էլ ասենք թե այդ դյուշանի ակցիան արդեն գրանցվում է կատալոգի մեջ ուրեմն իր համար շատ կարևոր մի հասկացություններ որ մեզ թվում է որ շատ կայուն է եւ հավերժականը միշտ էպես է եղել այդպես չէ ուրեմն շատ լավ ինքը բանն է փիլիսոփայա արվեստի վերլեանտը օրինակ ասենք հիմա շատ մոդայիկ բառը տրանսկուլտուրա հասկացողությունը նու ինքը քանի որ այդ նոր տեսության ստեղծողն է արժե նաև այդ բանը ուրեմն նախ եւ առաջ ինքը ուշադրություն է դարձնում որ մենք պետք է հասկանանք որ այն ինչ որ մենք անվանում ենք էսթետիկա դա պատմական է եւ պատմական այն առումով չէ մենք տեսանք պատանեկությունը հետևում է սոցիալական պրակտիկայի հետևաբար ասենք էսթետիկան ամեն անգամ ուրեմն պետք է հետևի գեղարվեստական պրակտիկայի էսթետիկան ընդհանրապես եթե նայել եք Եվրոպայում ծնվել է 18-րդ դարում, այսպես կոչված շոտլանդացիները, շոտլանդական այդ փիլիսոփաները, որոնք հնարեցին անշահ խնդրության էսթետիկան։ Այսինքն, ինչ անշահում անշահ խնդիր։ Հիշում եք ճիշտ։ Այո, այսինքն ինչով է նկարված կովը իսկական կովից տարբերվում։ Իսկական կովը կարելի է գտնել, նկարածը չէ։ Կոպիտ ասած, ասենք թե այդ էսթետիկայի բանն է, որ դու նայես օբյեկտին հանուն իրեն, այլ ոչ թե ինչ-որ բան օգտագործելու համար։ Ինչու է դա կարևոր։ Որովհետև օրինակ, ասենք արվեստի գործերը ինչի համար կարող են օգտագործվել։ Ոնակ մեկ ասում էր, ինչու համար են օգտագործում արվեստի գործերը։ Օրինակ, ասենք թե եկեղեցում կախում էին, չէ՞, ավետարանի այդ կարևոր պահերը, որպես ովքեր գրել կարծած գիտեին, նայեն ու բանը։ Հա, հա։ Հա, ինքը բան էր անում, ասում էր, ահա Քրիստոսը չարչարեց։ Մի հատ նայեք այս նկարին։ Անդեղ այս մարդն կանգնած, անդեղ այն մարդն կանգնած, անդեղ այն մարդն կանգնած, իրանք շատ տենց ողբում են ու իրանք համար շատ դժվար է։ Տիպը տենց։ Հա, ուրեմն բան արեց, այս էսթետիկան զարգացավ, եւ ի վերջո ասենք կանտի մոտ ունեցավ իր սահմանակին։ Դա նպատակահարմարություն է առանց նպատակի։ Ցելեսավրածը դես ցելի, ոնց որ ասում են ռուսները։ Ուրեմն ինչ ուրեմն այդ մեծ աշխատանքը, որ տարբեր բաներ, փիլիսոփաներ կատարեցին, բոլորը հասկացան, որ գոյություն ունեն էսթետիկական օբյեկտներ։ Իրանք նման չեն ոչ էթիկայի օբյեկտներին, ոչ կրոնական օբյեկտներին, ոչ էլ կներեք, ասենք Քոչարյանի օբյեկտներին։ Հա։ Լավ։ Ուրեմն դրանից հետո էսթետիկան զարգանում է։ Ուրեմն եւ ուրեմն սկսում են տարբեր տեսակի մեկուս կատեգորիաներ գործնել։ Առաջինն է դա մեկուսացման հասկացողությունն է։ Այսինքն, էսթետիկական օբյեկտը պետք է մեկուսացված լինի ամբողջ աշխարհը։ Դուք դեռ լավ գիտեք ցուցասրահների կամ ասենք թանգարանների օրինակով հոգեբանական հեռավորությունը։ Ինչ են նշանակում հոգեբանական հեռավորությունը։ Որ դու չպետք է բանը էսթետիկական օբյեկտին նայեք, ինչպես նայում եք քնդական կինո, լացել չկա։ Պարզապես։ Հա։ Ուրեմն, եթե
այս բանը մեր այս փիլիսոփան ասում է, որ այսպես ձևավորվում է էսթետիկայի գաղափարախոսությունը, որտեղ իդեալոգիա է, իդեալոգիա է որոշ բաների համար նախատեսված, եւ ինքը հռոմա կարտագում որպես վերջին, այդպես անշարգնգիր եւ համապրող ուշադրություն ինչ որ բանին եւ օբյեկտի հայեցում բացառապես անում նրա, կպիտի ասած որոշեց, որոշեց մեր ընկերը, ուրեմն էսեկական գաղափարախոսություն, ուրեմն եւ ինքը ասում է, որ էսթետիկական գաղափարախոսությունը ձևավորվել է ոչ թե ասենք թե ինչպես գիտություն, այսինքն հիմնվելով հաստերի վրա, այլ ինքը ոնց են ասում տարբեր տեսակի դասերակցական միջոցներով ներծծվել է արևմտյան գիտակցության մեջ։ Այո, երկրորդ, նախև առաջ ինքը ասում է, դա գաղափարախություն լինելով այնպես չի կարելի ասել, որ եկեք թողնենք էսթետիկան, քանի որ ինքը լավը բացատրում, ասենք 18-րդ դարի արվեստը, իր ժամանակակից արվեստի համար էսթետիկա պետք է, եւ իհարկե էսթետիկան պետք է բացատրի արվեստի պրակտիկան, հաշվի առնելով որ ժամանակակից արվեստագետը խնդրականացնում է մեր ունակությունը որոշել, թե ինչ է արվեստը եւ մեր ունակությունը ունենալ արվեստի փորձ։ Օրինակ, ինքը ասում է, էսթետիկան օբյեկտ, այդպիսի բան գոյություն չունի, որտեղ բրակը, ինքը հեղումա բրակի վրա, չէ՞, որը ասում է, ես նկարում եմ ոչ թե օբյեկտ, այլ օբյեկտների միջև հարաբերություն, դուք չպետք է օբյեկտ տեսնեք, դուք պետք է հարաբերություններ տեսնեք, Մատիս, ես չեմ նկարում օբյեկտ, ես նկարում եմ նրանց միջև տարբերություն, այսինքն էսթետ փիլիսոփան խոսում է օբյեկտների մասին, նկարիչները վաղուց արդեն չեն խոսում, հեպենինգը եւ պերֆորմանսը օբյեկտ չկա ոչ մի մասով, ուրեմն իրա եզրակացությունը, այսպիսով արվեստ օբյեկտների հատկությունը չէ, բայց տեսնում եմ մարդկային նկարման մեջ, երբ նա փոխազդում է օբյեկտների կամ իրադարձության հետ, առանձնահատուկ, այսինքն առանձնացված օբյեկտի, ուրեմն ինչ նշանակում առանձնահատուկ, հիմա օրինակ ասենք թե Գոնկուր եղբայրներն ասում են իրենց գրքի մեկի արժանը գրում են, որ մենք հեղափոխություն կատարեցինք գրականության մեջ, ինչ է եղել որ հեղափոխություն կատարեցինք, ասում են մենք բանը նույնքան մարամասը նկարագրեցին Աղախնի հոգեբանություն ինչ-որ իշխանով, անհետանում է ուրեմն այդ առանձնահատուկ հերոս, դա ինչպես է տեղ ունենում պոեզիայի մեջ, կենցաղային խոսքը մտնում է, չկա առանձնահատուկ բանաստեղծական խոսք, չէ, եւ ճիշտ է ասենք Արմեն Շեկոյանի անտիպոեզիան, բանը իսկ ընդհանրապես ready-made դատան, չէ, ասենք դյուշանի գործեր կիշեք, ընդհանրապես ծաղրում այդ ամենիչ, ոչ թե հավասարությունը կարոզում, ընդհանրապես ծաղրում է, եւ իհարկե պոպարտը, նու ասենք որխորի գործերը, էսթետիկական դիրքորոշման մերժումը նշանակում է հրաժարվել անշահախնդիր հայեցողությունից կամ հոգեբանական հեռավորություններ, դա որտեղ է կատարվում, օրինակ համարվում է, որ 60-ական թվականներից հետո այն ինչ որ մենք անվանում ենք contemporary art, դա մասնակցային արվեստ է, բայց եթե օրինակ ասենք դու չունես ոչ հոգեբանական, ոչ տարածական հեռավորություն, դու արվեստի ներսի գործում ես, մասնակիցներից մեկը, չէ, ուրեմն ուր մնաց ասենք էսթետիկական դիրքորոշումը, դա ոնց որ կներես ասենք այստեղ ոնց են ասում կարևոր է որ դու մասնակից դառնաս, հասկանում ես, այլ ոչ թե չեզոք սենց հեռվից նայես, թե դեմի վրա ինչ է կատարվում, եւ դա վերաբերում է ոչ միայն բանի ժամանակակից գործերին, այլ ինքը կարելի է ցույց տալ
որ ամեն մի արվեստի գործ նաճում եւ դասական, այո, մոտենում է այդ պրանդյումը մասնակցային մոտեցում, որնակ ասենք չեմ, ոնց էր, Ջոն Բերգեր գործունի, էլի ավան, ինչպես տեսնել գործունի, և ինք էլ նկարագրումը, թե որ դասական արվեստին, ուրեմ դիտել շատ մասնակցային է, լավ, մենք ես կանով բան արեցինք, վերջացրեցինք այդ հիմնական մասը, և ուրեմ մենք անցանք շատ ավելի վատ բաների, կներեք, հեսը, շատ վատ բաների, ես ինչ նկատի ունեմ, ուրեմ կան արվեստի փիլիսոփաներ, որոնց կներես, նուք ամերիկյան հաշարներ, նաև ամերիկյան և բրիտանական ոնց են ասում կարվարար բնությունը, իհարկե այնտեղ միշտ շատ թունդ բանավեճել են տեղի ունենում և այլն, և այդպիսի հայտնի արվեստաբաններից բան Ջեյմս Էլկինսը, որ շատ ասիրում Արթուր, մեր Արթուրը, այո, որ գիտներ, որ կարելի արդյոք, այո, ինչու չի կարելի արդյոք, հա, դե բան, ինքը ունի բանն, ինքը արվեստի պատմաբան, Չիկագոյի արվեստի ինստիտուտի պրոֆեսոր, հա, ուրեմն, ուրեմ ինքը դիրք ա գրել, որ իմ ջարդս ինտերնետում կա, կոշումը բանը, նկարներ և արդյունքներ, նկարներ և արդյունքներ, այդ գրքից ես մի հատված եմ վերցել, որտեղ ուրինք ասումը, թե ոնց է հարկավոր նայել նկարի, ու նախիվ արեջ, ուտ խորով, ուծ եք ասիմ թե սա պետ կգա բաների համար, ասմա նախ եվ առաջ, եթե դուք ուզում եք ենց նկար նայել, ուզում եք նկար նայել, ուրեմն գնացրեք թանգարան մենակ, ուրեմն եթե ասիմ մի քանի հոգով եք, ուրեմն ձեր ընկերական շրջապատը շեղով ազդեցությունք մի փորձեք ամեն ինչ տեսնել, որովհետև մյուսը, ընտրեք մեկ-երկու դահլիճ, այդ մեկ-երկու դահլիճում ընտրեք են նկարը, որ ձեր դուրը գալիսը, ուրեմ ինչու համար, որդև այս մեր հայերի մեջ բան, այդ խասյածը կար նկարիչների, որ բան են անում, իրար վրա թապում են այդ նկարները, չհասկանալով, որ մի նկարը մյուս նկարի նայլուց խանգարմը ինքը խիտ են դնում, ոտը սուպերմարկետ սարկացին են նկարներով, այլ կներես ոչ թե բանով, և շատ հազվագետ է, որ նկարը նայելու համար հարկավոր կենտրոնացնել ուշադրությունը, դրա համար պետք է, որ սրահում քիչ մարդիկ լինեն, լավավոր հեռավոր անկյունում լինել, ուրեմն մարդը այն, որ կարևոր նկարները միշտ միջանցքում են կախում, ուրեմ մին նայեք հսկիչը չպիտի խանգարի, եթե սկսում այն չոր թարս նայել, դա նշնակում, որ դու կզբավ եք հսկիչին նայելով ոչ թե նկարի, չորոր, մի շտապեք նկարը նայելուց, կանգնեք նրա դիմաց և խորեք, կայլեք և նորից նայեք, նստեք կարեմ ունի տեղեր շապատներ կամ նույնիս տարիներ, միջև նրանք որոշ են խոսել ձեր հետ, ես էլ չորորդն եմ։
հինգը ուրեմն դուք պետք է կենտրոնանաք նկարի վրա, այստեղ ինքան պետք է կենտրոնացված լինեք, որ ինքը ասում է, որ պետք է ջնջվի սահմանը քո սեփական աշխարհի եւ նկարի աշխարհի միջեւ, այդ երկու աշխարհները պետք է գրվեն իրար հետ, այսինքն ոնց է սա բանն է, այսինքն նկարչական աշխարհն է, կամուր գոյություն ունի եւ ոնց էր մուլտիկի մեջ, որ պստլո հերոսուին մտնում է նկարի աշխարհը, այլ մոտրապես դա է, հա, շատ լավ, վեցերորդ, ուրեմն բաները, արվեստի քննադատները շատ են սիրում տարբեր տեսակի անհեթեթ բաներ գրել նկարների մասին, երկինքս դրա մասին, ասենք բան ունի, վիզուալ լուծան մասին գիրք ունի, նեղ բան ունի, հատուկ գլուխ ունի, որտեղ ինքը զբաղված է մենակ արվեստի քննադատների ծաղրելով, ուրեմն, նշանակում է, մտածիր քո սեփական գախով, ինքը ասում է, որքան լավ կներ, եթե նրանք ովքեր գրում են արվեստի մասին, ավելի հաճախ խոստովանեն, թե որքան քիչ բան գիտենք իրականում արվեստի մասին, որպեսի մյուս մարդիկ սովորեն, թերահավատորեն վերաբերվել ընդունված տեսակետներին, կներեք դա աննարինա, որովհետև բան գիտունիք լինելու համար փող են տալիս, անգիտիկներին չեն տալիս, կարդացեք այնքան, որքան ցանկանում եք, վերցեք աուդիո ուղեցույցներ, ուսումնասիրեք պիտակներ, գնեք կատալոգներ, բայց հենց գործ գնում է նկար նայելուն, պարզապես նայեք եւ ոնց են ասում, շարժում մի դարձեք, ինչ կարծացել եք, ինչ գիտեք եւ այլն, այս մյուսը սա կոչվում է պրոյեկցիան, ուրեմն կանգնեք նկարի մոտ եւ սկսեք անրջել, ինչ երազանքների գիրկը, ոնց են ասում, այդ պրոյեկցեք ձեր զգացումներն ու մտքերը նկարի վրա, հասկանում եք, ձեր սեփա այն զգացողություն ունեցեք, որ ձեր սեփական մտքերն են ընդեղ, ոնց ասեմ, սա ոնց է, դու գիտեք չէ, որ հոգեբերությունը սկզբում հիպնոսի միջոցով է աշխատում, մարդուն գցում են հիպնոսային վիճակի մեջ, նույն էլ բանի մասին այնքը խոսում, այսինքն դա այն վիճակի հասիք, որ կարողանաք համապրել, ուրեմն այսինքն եթե դուք ազատ եք թողնում ձեր հույզերը, միայն այդ դեպքում շանս կա, որ դուք զգաք, թե ինչ ազգացել արվեստագետը կամ ինչ ազգացել իր առաջին, ասենք Լեոնարդոյի, ասենք Ջոկոնդոն առաջին տեսնողները ինչ են զգացել, որ դու երի տարբեր են չորդ մեկի մարը զգնեք, օրինակ ասենք, թե ինքը բերում է մանկության օրինակը, որտեղ օրինակ ասենք, թե ինքը ասում է, ես արբանը Բելինի նկարի մասին է ինքը խոսում եւ ասում է, ես այն ժամանակ պոեզիայի կարդում, որում 19-րդ դարի անգլիական ռոմանտիկական պոեզիա, եւ ասում է, ես ասում եմ, բան է, նայում են նրան, հիշում է այդ բանաստեղծությունները, թե ինչ կապ ունի են ասել, թե Բելինը երևի ու այդ ռոմանտիկները իրար հետ նույնիսկ երբ ծանոթը չեն եղել, բայց բան է, ուրեմն հիմա ամենաբարդ բանը, մենք փորձենք ինչ-որ մի բան ասել, ուզում ցույց տալ էլ նկար նայելու բան, էլի պրակտիկում մի բան, սա Իզաբելա Ռոստորնի դիմանկարն է, նկար կոչվում է Իզաբելա Ռոստորնի դիմանկարը, կանգնած Սոխո քաղաքում, շատ հայտնի նկարիչը, մեկ ուրիշ հայտնի լավ նկարիչի ուրեմն բանն է, ինչերն է, Լուսիեն Ֆրիդին, ամբիլամոտիկ ընկերներից է, ուրեմն այստեղ բան չկա, նու նախև առաջ մի հատ նայենք, ինչ ենք տեսնում, մենք տեսնում ենք իմիջիայլոց, ասենք Ֆրանսիս բանը, Բեկոնը, իր նկարների մեծամասնությունը արված են սենյակով, բայց այստեղ բացառությունն է, կարելի ասել, ես նկարել, հա, նախև առաջ
մենք տեսնում ենք, ուրեմն կինը կանգնած է փողոցում, ինչ մանած Սոխոյում, Սոխոյում արվեստագետներ, երաժիշտներ և նման տիպի բոհեմա է ապրում, ուրեմն, նու նախևառաջ մենք կարող ենք ենթադրել, որ բանը, այդ տիկինը ևս բոհեմայի մասնակից, և իսկապես ինքը նկարչուհի է, դիզայներ և այլ, ուրեմն նախևառաջ մայթ չենք տեսնում, ինքը մայթի վրա չի կանգնած, ինքը արդեն իջել է փողոց, դեղի շրջան, երևի ինչ-որ ձևով ասենք լույս լանգել, տեսնում ենք փողոցային տիպիկ տեսարան, այդ տենտերը, որ անում են, կապույտ գույնի տենտ, կամ խանութը, կամ սրճարան, կինը կանգնած է շրջանի մեջ, այդ շրջանը ինչ է հիշեցնում, այդ հիշեցնումը կրքեսը շատ հայտնի, այսինքն փողոցը նու հասկանում ենք ամենապարզ մակերեսային, անու փողոցը համարտում է կրքեսի հետ, իսկ կրքեսում ինչ ենք մենք տեսնում, այ, առյուծներ շատ վտանգավոր, ընդեղ տրյուկներ շատ վտանգավոր, ակրոբատներ և այլ, այո, մենք ամենահիմնականը, ընդեղ մենք տեսնում ենք ուրեմն բանները, գծեր, որոնք վանդակ են իշեցնում, սա իրասիրած, բեկոնի սիրած բաններից է, ինք էտ վանդակի միջոցով ընգծում է չասկացողների համար, թե ինչ նա գրավ, կարևորը նկարի մեծ, տվյալ դեպքում ուրեմն Իզաբելլա Ռոստովնա, այո, նու նախևառաջ հետևի պլանում տեսնում ենք ինչ-որ ելուստներ, սպիտակույնը ասենք տպավորությունը ուժեղացնում է, այդ տեսակի սպիտակ ոցեր տարբեր տեղերում ենք տեսնում, Արձերքի մոտ և այլն, հետո հասկանում ենք, որ դա փայլող շիտն ավտոմոբիլի հանդեսանում, ուրեմն, բայց նաև ինքը հիշեցնում է ցուլ, ինչու համար ցուլը հիշեցինք, որտեղ հիշեցինք կրկեսը, իսկ կրկեսում ինչ է լինում, կրկեսում ցուլ կա, բայց արա հենց մենակ ցուլն է կարևոր, որովհետև օրինակ Իսպանիայում մատադորները դա ամենալավ կրկեսային ներկայացում մատադորներին են, այսինքն նախևառաջ մենք հասկանում ենք, կրկեսի է համատություն, հա, ուրեմն մենք հասկանում ենք, երկու բան, նախևառաջ վտանգի թեման, ինչ է համար, վտանգի թեման ենք հասկանում, և հասկանում ենք, որ ընդեղ կա, ուրեմն վտանգի թեման կա, և կա կրկեսի թեման, կրկեսի թեման, նախևառաջ նայում ենք հիմա, ուշարձին եմ դարձում Իզաբելլա Ռոստովնին, ինչ կարող ենք ասել, ինքը ծառայել է արդյոք, այսինքն արվեստագետ հրավերել է իրան, ասել է բնորդություն կանար թե չէ, ոչ, որովհետև Բեկոնի սիրած հնարքը դա բանը, ծրմրել ունը դեմքը, ում դուր կգա, որ իր դեմքը ծրմրում են, ինքը օգտագործում է լուսանկար, իր հիշողությունը և իհարկե ասենք կենդանի հետ զգացողությունը, դեմքը ուրեմն հիշեցնում է դիմակ, դա դիմակ չի, որդև ինքը շատ էր ստիրում այդպես, ավելի շուտ Վերսելա Բեկոնը և պլաստիկ ինչ-որ վիրահատություն արել, շերտ ար շերտ այդ միսը, կաշին, հանելա միջև և այլը, այդ իրաձևն է, որպիսի ինքը նկարագրի ցավը, այդ իրա հնարքն է, իհարկե ասենք, ուրեմն սովորաբար նկարիչները էսքիզներ են անում, հետո այդ բոլոր տեղափոխում են կտավի վրա, Բեկոնը այդպես չէր անում, ինքը սկսում է և հաջորդը ասենք արդեն անգիտակցականի միջոցով
ընդունվել։ Կարող էր ստացվել, կարող էր չստացվել։ Պետք է ձեզ ասեմ, որ ինքը շատ ուշ է սկսել զբաղվել գեղանկարչությամբ։ Ինքը ուշ է զբաղվել, հա, այնտեղ հրաշամանով չի եղել, 35 տարեկանում առաջին անգամ ցուցադրվել, 35 տարեկան, նենց որ դեռ ժամանակ ունեք արվեստով զբաղվելու, հուսով եմ, հա, եւ իրամուտ կարող է ստացվել, եւ կարող է չստացվել, այսինքն ինչը կարևոր բան բացել թողել, հա, եւ դրա համար ասենք չվախենակ, որ ամեն մի էլեմենտ չի, որ կարևոր է, իմաստ ունի, նախ ասի, էտի արել է, բայց ոնց են ասում, ինքը մնացել է պատահական էլեմենտ։ Ահ, հիմա մի քիչ ասենք Ռոստորնի մասի։ Ինքը եղել է Պիկասոյի ընկերը, ես նույնիսկ հասկացում եմ, որ ցրի բաները, գիտեք, ինչքան էր սիրում ցլամարտ, չգիտեմ բան, ծուլեր նկարել բաները, Պիկասոյի, Պիկասոյի ընկերուհին է եղել է բնորդուհին։ Եղել է բանը Ջակոմետի ուրեմն ընկերուհին և այլը, ուրեմն արտակարգ գեղեցկության տեր կինն է եղել, արտակարգ վայրենի կինն է եղել, բանը, ծանոթացել են Սոխոյում, հա, գիտեք չէ, որ բանը, Բեկոնը անգլիացի չէ, ինքը ոնց որ Սամուել Բեքետը, Ջոյսը եւ էլի շատ մարդիկ, Բերնարդշոն իռլանդացի, սա կարևոր է, երբ անգլիացի լինել դեռ չէ լինել, անօմնանի անգլիացիներ Ջոյս չունեն, ոչ էլ Բեքետ, հա, Նուխելացի կինը շատ վճռական, շատ վճռական, շատ ինչի համար, ուրեմն նախևառակ ինքը բանն է, որ դուք նայում եք, առակ այդ շրջանը մեկնաբաներ նաև էին բանով, որ տեսնեք ոչ թե դրսից, չէ այդ ավտոմեկենաները ցուլեր են եւ վտանգ է սպառնում իրան, չէ որ ինքը գլուխը թեքել է եւ սենց ուշարություն բան, ուզման տեսնի, որտեղից է վտանգը գալիս, հա, այս օքսիգեն, արդ չի լինում, առանձին պետք է բան անեի, այդ բան անեի, որ վերադառնային, հա, այդ շրջանները կարող նշանակել նաև այն մասին, որ բան Իզաբելան համարում է, որ ամբողջ աշխարհը պտտվում է իր շուրջ, նու երևի, եթե Պիկասոն է պտտվում, Բեկոնն է պտտվում, կամ ասենք Ջակոմետին, երևի այդպես կարելի է համարել, ահա, ահա, ուրեմն դե հիմա Վիկիպեդիայից արդեն ոնց են ասում կարելի է, չի, Էլքինսն ասում է, կարելի է նաև կատալոգներ կարդալական բաներ Վիկիպեդիայից, ահ, ուրեմն բազմից է պատկերել Ռոստովնին, ասենք տրիպտիխ ունի, երեք մեծ չափսերի կտակ, 15 փոքր դիմանկար, հա, շատ խստաշնչ բնավորություն, հա, 60-ականներին Բեկոնն ասում էր, որ բան միակ մարդը, որ հարգում է այդ Իզաբել Ռոստորնը, եւ այլն, ուրեմն ոնց է, իր կենդանական առատությամբ եւ իր անհատականության ազգություն զգացողությամբ Իզաբելան ուներ մագնիսականություն եւ շարժուն արտահայտչականություն, շարժուն արտահայտչականություն, որոնք գերեցին Բեկոնին, հա, եւ ինքը բանը գեր, բայց ինքը ինքան էր կապված բաներ, որ սկսեց ակնարկներ անել, որ ինքը կապ ունեցել ուրեմն բանի հետ, հիմա նորից բան անենք, ահ, էս, ոնց անեմ, լավ, մեկ ասենց է երևում, ահ, եր արդեն սպիտակրուցել, այդ ավտոմեկինաներ եվ այլը, տես, ես ավտոմեկինը մոտենում է, արդեն, ինքը նայում է, բան, որ ավտոն այլ ախպելու, ոչում է դիտենց, լավ, քանի որ մենք սպառել ենք մեր ժամանակը ամեն տեսակետից, հաջորդ անգամ ես կշարունակեմ ու կսկսեմ հավանաբար
շատ կարևոր ժամանակակից արվեստի համար թեմայից, հա, ոնց որ ես ասեցի, այդ թեման հետևյալն է. Ինչ կա բույսունի Արմենչիկի եւ Խաշենիկի եւ Նախ, մենք պետք է հետարքի խնդիրներ դնենք մեր առաջ եւ լուծենք այդ հարցը հետեւյալն է. Ինչ կա բույսուն ունի Խաշի եւ Արմենչիկի միջեւ Եվ ինչ ադրել դրա մասին նշանավոր արվեստի սոցիոլոգ Պիեր Բուրդյեն։